Ստեփան և Վարդինե Սուլարյանները Քեսաբից Հայաստան տեղափոխված առաջին ընտանիքն է, որ մինչև Երևան հասնելը մի քանի օր ապաստանել է Լաթաքիայում։ Սիրիահայերի խոսքերով հեռվում մնացած քեսաբահերից շատերն են ցանկանում հետևել իրենց օրինակին ու Հայաստան տեղափոխվել, սակայն աջակցություն են ակնկալում իշխանություններից։ Ուզելով ասիմ, եթե ամենաառաջ մեկուն տուն եթե կրցած է, փլած է, եւ հեչ բան մը չէ կրցած ազատել տունէն, որ այս կեսներով է, շատեր մարդիկ կան, որ դրամ նույնիսկ չկրցան ալ, եթե ունեին երկու ղուրուշ։ Ոսկի ունեին, չկրցան ազատել։ Աստաթուղթը չկրցան ազատել։ Եւ մնաց հոն, ամեն հարստությունը մնաց հոն։ Փլավ, եթե փլավ տունը մնաց հոն։ Ուրեմն նյութականի պէտք ունի ամենաառաջ։ Նյութականի պէտք ունի, տունի պէտք ունի եւ գործի պէտք ունի։ Եթե ադոն կատարվում է, ամեն օր կան Հայաստան, ով չի գա հայրենիք։ Շատերը կային, որ ցանկանում էին Հայաստան գալ։ Կային, հարկավ կային, բայց Հայաստան եկողները այնպես արտահայտված է, որ Հայաստան պիտի երթանք, կսենք, գործ չի, աշխատանք չի։ Պիտի երթանք, որ ինչպես պիտի ապրենք։ Ադիկը մտածել։ Ադիկը մտածել։ Որտեղ մեկը մարդ առանց աշխատանքի ինչպես պիտի ապրի։ Ա դե խնդիր, թե ոչ ամեն մարդ կուզի Հայաստան գա։ Հիմա ես եկած եմ Հայաստան։ Հիմա ես եթե գործ չգտնեմ, ինչպես պիտի ապրեմ։ Օրինակի համար կսեմ։ Եթե ասենք Հայաստանի իշխանությունները այ օգնության ձեռք մեկնեն, ասենք տեղափոխեն Հայաստան, շատերը կգան, թե չեն գա։ Հարկավ թե կգան, ինչու չի գան։ Բայց միևնույն ժամանակ հետը պետք է գործ, աշխատանք պետք է տրվի իրենց։ Իսկ Լաթաքիայում անվտանգ է։ Լաթաքիայում չենք գիտեր։ Հիմա անվտանգ է, բայց երբեմն հրթիռներ լինեն են։ Չենք գիտեր, եթե շատ զորավոր են ընդդիմադիրները, Լաթաքիա անվտանգի մեջ արկա։ Եթե տկար են, կգնան իրենց սահմանով։ Սուլարյաններին էին այցելել նաև ավելի վաղ Հայաստան տեղափոխված սիրիահայերը՝ իմանալու իրենց հարազատ բարեկամներից, ում են տեսել, ինչ տեղեկություն ունեն։ Զորի ես իրոք ադոնց մեր լուրջ չի գա։ Դատևի մաման բաբան Քեսաբ է, բան, Քեսաբ է, լուրջ չի գա։ Եվ Ջուրյանները։ Ինչ եղան չես։ Շատեր պասպորտին կամ Եթե շատ ուշանան է, կորոշեն Հայաստան գալ, շատ։ Անցատուր չէին արած։ Մինչև ոնց հասնելը, դրան պետք է։ 300 դոլար է։ Քեսաբը ռազմավարական նշանակություն ունեցող քաղաք է, ասաց Ստեփան Սուլարյանը, քանի որ դիրքն այնպիսին է, որ մինչև Լիբանանի սահմանը երևում է։ Դեռ մեկ տարի առաջ են զինյալները որոշել գրավել քաղաքը, առաջին անգամ չի ստացվել, սակայն հանկարծակի հարձակումը արդյունք է տվել։ Ասոնք հանկարծակի ըրին հարձակումը, այնչափ զորավոր հարձակում ըրին, որ չկրցան պաշտպանել։ Քեսաբն ազատագրելու դեպքում քեսաբցին ուր էլ լինի, կվերադառնա իր հող ու ջրին, համոզված են Սուլարյանները։ Եթե ազատագրվի, մեկը չմնա, ամենը կդառնա։